Երբ անհամբերությամբ ենք սպասում ինչ-որ բանի, երկար է թվում այդ սպասումը։ Երբ անհամբեր սպասման մեջ ենք, թվում է, թե ժամանակը շատ դանդաղ է անցնում։ Եվ երբ այնքան էլ ուշադրություն չենք դարձնում մեր սպասելուն, կարծես թե արագ է անցնում, արագ է թվում։ Երբ մեր տղան է բանակ գնում ծառայելու, նրա վերադարձին ենք սպասում, հա? Թվում է, թե շատ դանդաղ է անցնում այդ ժամանակը։ Կարծես թե այդ 2 տարին մի 10 տարի է էլի սպասող ծնողի համար։ Բայց երբ որ ուրիշի տղան է զինծառայությունից վերադառնում, ասում ենք՝ ինչ արագ անցավ, էս երբ անցավ էս 2 տարին եւ եկավ։ Բայց իրականում ժամանակը չի դանդաղում, ոչ էլ արագանում է, դա պարզապես մեզ թվում է մեր անհամբեր, լարված սպասելու կամ էլ մեր սպասումին ոչ այնքան ուշադրություն դարձնելու պատճառով։ Ընդհանրապես դանդաղ է թվում, երբ սպասում ենք, արագ է թվում, երբ ուշանում ենք, անվերջ է թվում, երբ ցավ ենք զգում, երկար է թվում, երբ կարոտում ենք, կարճ է թվում, երբ երջանիկ ենք։